Քաղաքական հասարակական գործիչ Միրան Հակոբյանն անդրադարձել է օպերայի հարակից տարածքի սրճարանների քանդման ու տարածքի կանաչապատման քաղաքապետանի որոշմանը։ Գրառումն ամբողջությամբ ներկայացնում ենք ստորիե։ Քանի բնապահպանական թեման բացել եք, ասեմ. Քաղաքը բնապահպանական աղետի առջև է կանգնած։ Այս քանակությամբ մեքենաները, որոնց մեծամասնությունը վաղուց են վառում, հերիք չէ, մի հատ էլ կատալիզատոր չունեն, բարիս բուն իմաստով պատուհաս են քաղաքի բնակիչների համար։ Թոզմի փչեք մարդկանց աչքերին։ Օպերայի բակի ասֆալտի վրա ծառչեք դնկելու, այդ ծառերով ոչ մեկին չեք փրկելու։ Երևանի համար օրհասական խնդիր է ծառու թուփ ունենալը, թոքեր ունենալը։ 90-ականներին վիճակը շատ վատ է եղել, մարդի գոյատևման հարց են լուծել ծառերը կտրելով, վառելով, տականալով։ Իհարկե հասկանում եմ, որ ինչ-որ բան քանդելն ավելի հեշտ է, քան կառուցելը, բայց գոնե սկսեք քննարկել քաղաքին թոքերով ապահովելու հարցը, ասենք Նորքի ոչնչացված անտառը վերականգնելու հարցը, քաղաքի շրջակայքում անտառներ ստեղծելու հարցը։ Ձևը չգիտեք, ղազախներին հարցրեք, կասեն թե Աստանայի շուշ բոլորը չոլի մեջտեղը ոնց անտառներ տնկեցին ու ինչ խնդիրներ լուծեցին սերունդների համար։ Իրավապաշտպան Ավետիկ Իշխանյանը Facebook-ում գրել է. Երևանյան գիշերներ այսօր կրկեր են բորբոքվել օպերայի տարածքի սրճարանների ապամոնտաժման կապակցությամբ։ Ապամոնտաժման կողմնակիցների հիմնական փաստարկը երևանցիներին կանաչ տարածքների վերադարձն է։ Իսկապես, ովքեր հիշում են Երևան, առաջին հերթին հիշում են նաև այգիները՝ օպերայի շրջակայքում Օղակաձև զբոսայգին, Հաղթանակի զբոսայգին ու նրա դիմացի անտառը եւ այլն։ Եվ իհարկե, այլ բար չեմ գտնում, վայրենություն էր այդ ամենը վերացնելը, բայց արդյոք ճիշտ է այսօր էլ։ Հուսանք, որ Երևանի քաղաքապետանը սկզբունքային կգտնվի եւ վերոնշյալ բոլոր տարածքների շինարարությունները կապամոնտաժվեն եւ կկանաչապատվեն։ Բահրազդանի ձորը թերևս երևանցիների ամենասիրելի վայրը, որ եւ Երևանում էր եւ կարծես Երևանից դուրս, վայրի բնության մեջ։ Ուստի հարց Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին, գլխավոր ճարտարապետ Արտուր Մեսչյանին եւ առաջին հերթին կենտրոնի թաղապետ Վիկտոր Մնացականյանին. ապամոնտաժելու են արդյոք Հրազդանի ձորի ռեստորանները, այդ թվում Վիկտոր Մնացականյանի ընտանիքին պատկանող Երևանյան գիշերն ռեստորանը։